Ողջույն բոլորին։ Հարգելիներս, կրկին կիրակի է։ Եվ ես այսօր պետք է պատրաստեմ կիրակնօրյա ձվածեղ։ Այսինքն, ինչ որ կա տան մեջ, ամեն ինչից քիչ-քիչ կլցնեմ թավայի մեջ, ձուն էլ վրան կլցնեմ, կդառնա շատ համեղ կիրակնօրյա ձվածեղ։ Ինչ ունեմ տանը։ Մի քանի հատիկ սունկ, մի քիչ բաստուրմա, մի երկու կտոր բեկոն, մի մանր կտոր սալ, ունեմ մեկ հավի կես կրծքամիս, ծեծել եմ, համեմել եմ, և չորսը ձու։ Հավի կրծքամիսը մանրացնում եմ։ Ահա, այսպես մանրացրեցի հավի կրծքամիսը։ Մանրացնում եմ նաև սունկը։ Դե սունկը լվացել եմ, կեղևել եմ։ Ես այսօր այդպես ցանկացա։ Խնդրեմ, սունկն էլ մանրացրեցինք։ Թավան լավ տաքացնելուց հետո բուսայուղ եմ մի փոքր ցանում։ Բուսայուղը տաքացնելուց հետո հավի կրծքամիսն եմ մեջը լցնում։ Այս տապակվելու ընթացքում մի փոքրիկ սալ եմ դնում։ Երբ հասկանում ենք, որ կրծքամիսը բոլոր կողմերից կեղևապատվել է, հենց այս պահին ավելացնում եմ մանրացրած սունկը։ Ավելացնում եմ նաև կարագ։ Եվ ուժեղ կրակով շարունակում եմ տապակել։ Ահա, արդեն լավ տապակվել է և սունկը, և կրծքամիսը։ Այս պահին կավելացնեմ մանրացրած բեկոնը։ Ահա, բեկոնը մանրացրեցի, ավելացնում եմ սունկի և հավի կրծքամսի վրա։ Իսկ ժամանակն է ավելացնելու բաստուրման։ Բաստուրման շատ չենք տապակում, այնքան որ տաքանա։ Վերցրել եմ չորսը ձու, մի փոքր աղ եմ անում, ձվի մեջ ավելացնում եմ մի փոքր կաթ, ինչու, որպեսզի ուտելուց ձվի հոտը չզգանք։ Եվ ահա, վերջնական շտրիխը, ձուն լցնում ենք այս բուրումնավետ կերակուրի վրա։ Մի հատ տակն ու վրա ենք անում, որ բոլորը պատվեն ձվով լավ։ Դե թող եփվի։ Մի փոքրիկ համեմ եմ ավելացնում վրան։ Խնդրեմ, պատրաստ է։ Դե ասեք, հարգելիներս, ով կհրաժարվի կիրակնօրյա առավոտյան սուրճից 40 րոպե հետո այսպիսի բուրումնավետ նախաճաշ։ Պատրաստեք, պատրաստեք և թող անուշ լինի։